Այս օրվա Ղարաբաղից սովորական մարդաշատ ու աղմկոտ էր Երևանի Հանրապետության հրապարակն դեմ։ Պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգի դեմ եմ նախաձեռնությունն իրազեկման ավտոերթեր կազմակերպել։ Մասնակիցներն իրենց սեփական ավտոմեքենաներով, տաքսիներով, դեմ եմ ակագրությամբ դրոշակներով եւ հունվարի 18-ին կայանալիք մեծ հավաքերթն իրազեկող պաստառներով պատտվել են հրապարակի կենտրոնով եւ քաղաքացիներին կոչ արել միանալ իրենց։ Հիշեցնենք, որ հունվարի 18-ին Երևանի Ազատության հրապարակում մեծ հանրահավաք է հրավիրված, որին բացի կուտակային կենսաթոշակի օրենքի դեմ պայքարողներից մասնակցելու են խորհրդարանական 4 ոչ իշխանական ուժերի, ՀԱԿ-ի, ՀՅԴ-ի, ժառանգության, ՎՀԿ-ի ներկայացուցիչները։ Ah, I'm not going to do that.